Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Ես նույնպես պիտի շեղվեմ, ճիշտն ասած, հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի թեմայից։ Տիկին Խամոյան, 3 եք ստանում։ Տեքստը թույլ էր ու կրկնվող թեզերով։ Պարոն Քոչյանը ընդհանրապես անբավարար է ստանում։ Կատարողականը 0։ Զգացում եմ, որ չի տիրապետում տեքստը, չի գրում մարդը։ Այ, չնայած տիկին Խամոյան, պետք է ասեմ, որ օրինակ այդտեղ մի էլեմենտ նորություն էր, երբ դուք կոռուպցիայի մասին էլեմենտը մտցրել եք օրինակ տեքստի մեջ։ Իսկ օրինակ ձեր խմբակցության պատգամավոր Արտուր Խաչատրյանը, այ էքսպրեսիա կա։ Մարդը կարողանում է եւ գրել տեքստը, եւ գրել տեքստը, եւ արտահայտել։ Երևում է, որ ինքն է գրել, ինքն էլ տեքստի մասին պատմում է։ Ասում է, դուք մնացել եք ընդդիմություն, պարոն Խաչատրյան, որովհետեւ դուք ընդդիմություն չեք։ Դուք ընդամենը, կներեք ժողովրդական խոսքի համար, խալաստոյ դիմադրություն եք։ Այսինքն, որևէ բովանդակություն որպես այդպիսին չեք գեներացնում։ Ասում է, կեղծ պնդումներ, սուտ եւ զառանցանք, եւ միաժամանակ ստատուս է գրում մեր տնտեսության մասին, իբրեւ տնտեսությունը, չգիտեմ, ինչ էր գրել, գահավիժող տնտեսություն, թե ինչ էր գրել, ու կեղծ պնդում է անում առ այն, որ 2025 թվականի առաջի եռամսյակում հարկային եկամուտներ չեն հավաքագրվել։ Ինչ-որ խառնել է թվերը իրար, այնինչ հավաքագրվել են եւ 100.6%-ով։ Մի հատ էլ կեղծ պնդում է անում, կեղծ պնդում չէ, հա, նաև ինքն է ասում, ասում է, այն մարդու հետ բանավիճելով ամեն ինչ հասկանում է, բայց իրան չհասկանալու տեղ է դնում, դա, ինչ ասեց, ախմախություն է, թե ինչ, բայց ես ուզում եմ արձագանքեմ, չնայած տենց պիտակավորում եք տվել ձեր արածին, որովհետև դուք խոսում եք պետական պարտքի ավելացումից առաջին եռամսյակի, բայց պետական պարտքի առաջին եռամսյակում պետական պարտքը ավելացել է, որովհետև եվրոբոնդեր են թողարկվել, եւ պետական պարտքը ընդհանրապես հաշվարկվում է պարտքը ՀՆԱ հարաբերակցությամբ, որը տարվա կտրվածքով է հաշվարկվում։ Պարոն Խաչատրյանը նաև ասում է հետևյալը, ասում է 250 հազար դրամ չուներ, որ հեռուստացույց գներ։ Այսինքն ամոթ է, եթե մարդը բանը սպառողական վարկից է օգտվել, բայց պիտի գողանար, կամ ասում է բանը, դուք անընդհատ ներկա, չգիտեմ ինչով եք, դուք չեք ասում ինչ եք դուք արել։ Այ ես ուզում եմ ասեմ ինչ ենք մենք արել, ժողովուրդ։ Ուրեմն հանել եմ 2015 թվականի Հայաստանի Հանրապետության որոշումը, Հայաստանի Հանրապետության կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի անհատական կազմը հաստատելու մասին։ Ուրեմն կկարդում եմ ձեզ կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի անհատական կազմի անդամների անունները։ Հովիկ Աբրահամյան անցնում է ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքով։ Դավիթ Հարությունյան անցնում է ապօրինի գույքով։ Գագիկ Խաչատրյան անցնում է ապօրինի գույքով։ Գևորգ Կոստանյան անցնում է ապօրինի գույքով։ Այս ա ենք մենք արել։ Եվ ստեղ սատկած հավի ծիծաղը կգա այս կոռուպցիայի դեմ հանձնաժողովի անունները կարդալուց իհարկե։ Եվ հարգելի ընդդիմադիր գործընկերներ, երբ դուք խոսում եք այն մասին, որ օրինական են այդ ձեր, այսպես ասած, գույքը կամ այդ միջոցները, խնդրում եմ միշտ հիշել, ձեր գեղից ստեղ մարդ կա։